Բարին ասած, որ շատ դժվար է եղել ամեն ինչ։ Մի խոսքով, նրանց համար ամեն ինչ ավելի հեշտ է, այստեղ գեղեցկուհիների պայքարն է թեժ լինելու։ Փայլում են երեխաները։ Ես մեծ սիրում եմ նայում, թե ինչպես են նրանք քայլում վերին վրա։ Իսկ երազում նրանց չես տեսել, Արմնա, երեկ։ Երազում ինձ եմ տեսնում ես հագուստներում, ու այս բոմա հարտակի։ Եվ հարուկա հրաշալի ծովափնյա քաղաքում է սպիտակ քաղաքում։ Ես երազում տեսել եմ, որ ես էի իբրև թե կազմակերպել այս գեղեցկության մրցույթը, բայց ասեմ, որ Աշոտ Խաչատրյանն է կազմակերպել համաշխարհային գեղեցկության և նորաձևության լիգայի միս և միստր աշխարհ միջազգային կազմ կոմիտեի նախագահն է, ով կազմակերպել է այս ամենը։ Այնպես որ Շերնա, դու կարող ես հայտեր ներկայացնել, քանի որ ասենք որ Վանաձորի նաև մասնակիցներ, նաև լորեցիները այո կարող են ցել, այո, լավ հիշեցիր, Էռնա, տվյալները կարող են ստանալ կողմնահերթությունից, նրանց օգնեն, որպեսզի Աշոտ Խաչատրյանի հետ կապնվելու հնարավորություն և գեղեցկության մրցույթին մասնակցելու հնարավորություն։ Ու մենք սիրով իհարկե կմեկնաբանենք նրանց ելույթը։ Հիշեցնենք նաև գեղեցկության մրցույթի անվանումը՝ Աշխարհի Գեղեցկության և Նորաձևության Լիգա 7 երկրամասերի միս 2013 եզրափակիչ։ Տեսնում ենք հաջորդ գեղեցկուհուն։ Կայլի նաև համացանցով հայտեր ներկայացնել ու կապ հաստատել մեզ հետ։ Աշոտ Խաչատրյան Էռնա մեզ հետ։ Զգնիկի շորով աղջիկը, այս հագուստը մենք ներկայացնում է Հայաստանը։ Այս հագուստը և բնականաբար այս աղջիկան և ասում ենք տեսել ենք, որտեղ ամեն ներկայացուցիչն է։ Դեպ շատ լավ եք հայրում, տեսնում ես կրունկների վրա։ Պաշտոնա Աշոտ Խաչատրյանը եկավ, ում հետ է գալիս։ Գալիս է միս աշխարհի հետ։ Միս աշխարհի Երևանից գալիս է ու գալիս է։ Նրա զգեստը հիմա վերջապես հավանում ես։ Էլի ոչ, փորձեմ ուսումնասիրել մոտիկից, բայց հավանում ես կոստյումը երևի Արամ Խաչատրյանի։ Եվ Լուկա հյուրանոցի տնօրենի շնորհակալություն հայտնեց Աշոտ Խաչատրյանը, տաղան ներկայացրեցին երեխաները։ Ալինա, Ուկրաինա։ Իս տաղան Ուկրաինայի ներկայացուցիչն է, էլի Ուկրաինա։ Այս սիրունի գալիքը գալիս է առաջ, որպեսզի ստանձնի։ Երեխանից այս փոքրիկները ստանում են մրցանակներ։ Ասա երկու մրցանակին է արժանանում։ Նայել է երկու մրցանակին արժանանում, ի դեպ։ Պալինան։ Երկրորդ թագը փաստորեն։ Շատ կարճ է տևելու հարգելի հեռուստադիտողներ փոքրիկների այս պարգևատրման արարողությունը։ Համենայն մի քանի րոպեներ, հիմա տեսնենք հաջորդը արժանանում է… Ոչ, Էռնա, ես անդրադառնամ զգեստին, էլի չեմ հավանել։ Երկրորդ մրցանակը, հա, չես հավանել։ Ուրաժայի գոստի, մեջդունարոդնի… Հարգելի հյուրեր… Աշխարհի գեղեցկության նորաձևության լիգայի 7 երկրամասերի միս Պալինան այս պահին, այո, Պալինան եւս Պալինան արժանանում է եւս 1 թագով, այսինքն 2 թագ ստացավ, չէ՞, 3 արդեն։ Կապույտ աչքերը շատ գեղեցիկ է ժպտում։ Երրորդ մրցանակը եւ հաղթող բացարձակ հաղթողն է այս փոքրիկների մրցույթում, փոքրիկների պայքարում։ Նա հաղթեց։ Հիմա նա իր ձեռքերի մեջ պահում է… Ես կոմ կլինեի, որ այն երկու թագը հանեին և մնար մի թագը, որը ավելի կգերեցկացներ փոքրիկին, քան որ… Երեկոմ նա ավելի է սպես հաղթանակած է դուրս գալիս, պատվոգ իր ձեռքի։ Եվս մեկ մրցանակ հարգելի հեռուստադիտողներ, եվս մեկ երկիր… Կրկին երրորդ թագը։ Երրորդը, ուրեմն նա էլ է բացարձակ հաղթող, ուրեմն ես հալվել էի։ Ես եմ տեսնում, ինչպես դու Սարգիս, հիմա մոտիկից կտեսնենք, գուցե երկրորդն է։
Երկրորդը փաստորեն։ Ուչայսնից Յուժնեի Աֆրիկի, Սաուդա Աֆրիկա, Ալուչի, best of the best։ Լավագույններից լավագույնը մրցանակին է արժանանում հաջորդ մասնակիցը։ Այս փոքրիկները լավագույններից լավագույնն են։ Իհարկե համաձայն եմ։ Համով են, լավն են, ինչ ասեմ, դեռնա։ Եվ մենք շատ սիրեցինք դրանց, ապրեն որ կան եւ թող մեծանան պիտանի մարդիկ։ Այո։ Իհարկե կարևոր չէ մոդելային աշխարհում, թե որտեղ, կարևորը պիտանի հասարակության համաձայն դառնա։ Շատ հաճելի է, որ այսպիսի գեղեցկության մրցույթը ուշադրություն են դարձնում նաև փոքրիկներին եւ գովազդ են դիտելու հարգելի։ Որից հետո Սարգիս քո ամենասիրելի պահը գովազդից հետո աղջիկները կներկայանան լողազդ, եսով իսկ հիմա Հայաստանի ներկայացուցիչը, այո, արժանանում է մրցանակի հատուկ նաև պատվոգրի, որպես լավագույն։ Չենք հեռանում էկրաններից, հայուհուն պարգևատրում են եւ չենք հեռանում հարգելի հեռուստադիտողներ, լողազգեստներով աղջիկներին ենք տեսնելու։ Վերջապես նրանք նրանց ես ասում եմ, չէ՞, վերջապես քո երազանքը կատարվեց։ Ամեն ինչ հիանալի է եւ մենք շարունակում ենք մեր ընթացքը, գովազդից հետո վերադառնալու ենք, մնացեք մեզ հետ։ Չհեռանաք։